Սվայրը քեզ երկրպագելու, խոնարհվելու, փառավորելու, ասելու, որ դու ես միակը, դու ես Տերը, դու ես Փրկիչը, դու ես ամենակալը, եւ մենք այսօր քո ժողովուրդը, քո եկեղեցին խոնարհվում ենք քո առաջ Տեր։ Շնորհակալ ենք, որ մեզ Տեր իմ Աստված ստեղծել ես, շնորհակալ ենք, որ մեզ հայտնել ես հավիտենական կյանքի գաղտնիքը, շնորհակալ ենք, որ մեզ պահում ես, պաշտպանում ես, առաջնորդում ես, օրհնում ես, մինչև որ հասնենք երկինք Տեր, շնորհակալ ենք։ Եվ այսօր Տեր խնդրում ենք, որպես մեր քահանայապետի, որ նորից այսօր այս կիրակի քո Սուրբ Արյունով ամեն մեկի սրբես Տեր Հիսուս, ամեն մեկի սրբես ամեն մեղքերից, անօրենություններից եւ ամեն չարիքից։ Հարքերի Աստված, մենք այս կիրակի խնդրում ենք, որ նորից մեր մեջ Սուրբ Սիրտ եւ ուղիղ Հոգին օրոքես, որ մենք ամեն օր, ամեն վարկյան քեզ հավատանք, սիրենք, ծառայենք գոհացող սրտով, եւ ամենակարող կարեւորը քո կենթանի ձայնը լսենք Տեր, եւ հնազանդվենք քո ձայնին։ Հալելույա, Փառքերի Աստված, առաջնորդիր քո ժողովուրդը, խոսիր քո ժողովրդին, օծիր նրանց Տեր, ես հավատում եմ Սուրբ Հոգի, որ դու հիմա այստեղ ես, եւ քո հրեշտակները այստեղ են, եւ քո հրեշտակները ծառայություն են անում քո ժողովրդին։ Օլեդա քրիդա շեքիդա քիրա ֆոլորա բրադա շեքիդա քիրա ֆրոբրանդո օլենդա քիդա քիրա ֆորոբրա դա քենդրո եւ մենք արգելում ենք ամեն խավար միտք գերենք բռնում Հիսուսի անունով այս վայրում Քրիստոսին հնազանդվելու համար։ Հալելույա Տեր, փառք, պատիվ ու գոյություն քեզ, ամեն։ Աստված օրհնի ձեզ, եկեք ծափարենք Տիրոջը։ Տերը օրհնի ձեզ, նստեք Տիրոջ ներկայության մեջ։ Ամեն ժամանակ ասով մխիթարվեք, ասով ուրախ եղեք ժողովուրդ ջան։
որովհետև հավատքի հոգին դա ուրախության հոգին է։ Երբ որ դու հավատում ես ճշմարիտ առողջ հավատքա քո մեջ, եւ դու տխուր ես, եւ դու վախեցած ես, եւ դու դեպրեսիա ես տանում, դա հավատքի չի։ Քո հավատքը չի գործում։ Քո հավատքը չի աշխատում։ Ուղղակի անունդ է հավատացյալ, բայց երբ որ դու ուրախ ես, խաղաղ ես, հավատքը աշխատում է։ Ուրեմն քո հավատքը առողջ է եւ կենթանի, որ քո մեջ սկսում է գործել։ Իրավիճակներին շատ նայելով վախ է գալի։ Ես ես վերջերս հասկացա, որ Սատանան հենց լուրերի միջոցով գողանում է հավատացյալների հավատքը, այսինքն վախ ներշնչելով։ Երբ որ շատ ես նայում այդ հեռուստացույցը, լուրերը, ինչ է կատարվում աշխարհում, վախ է գալի, իրականում վախենալու է, նեն չի որ, իրականում տեղիք է տալի վախենալու, բայց մեր հույսը մեր Տերն է։ Հիշում եք, երբ որ ծովի վրա փոթորիկ եղավ, Պետրոսը քայլում էր ջրի վրայով, երբ որ հայացքը իր տիրոջից թեքեց փոթորիկները, ջրեղեղները, վախ եկավ, եւ նրա հավատքը պակասեց, եւ նա սուզվեց, խեղտվում էր։ Հիսուսը մոտեցավ, բռնեց, հանեց, ասաց, ինչի թերա հավատեցիր։ Ուրիշ բառերով ասած, ինչի նայեցիր քո կողքը։ Կողը կուշտդ ինչի նայեցիր։ Ինձ էիր նայում, գալիս էր նորմալ։ Ինչ եղավ, որ թողեցիր, հայացքը թեքեցիր։ Հիմա շատ ժամանակ մենք ենք, տիրոջը նայում ենք, ուրախ, զվարթ, գնում ենք, ապրում ենք, օրերը անցնում է։ Հենց հայացքը թեքում ենք հեռուստացույցին, ինտերնետին, լուրերը, ինչ կատարվեց, ինչ եղավ, միանգամից վախ, դող եւ հավատքը թուլանում է։ Գիտես ինչից, պարալիզացվում ես, վախ է, վախ է գալի։ Վախը որտեղից է գալիս։ Աշխարից, աշխարհի հետ շփվելուց։ Հենց աշխարհի սկզբից վախը եկավ աշխարհի հետ շփվելուց։ Աշխարհի խորհրդանիշը դա Սատանայի խորհրդանիշն է, մարմնավոր վիճակ, աշխարհիկ վիճակ։ Դրա համար հայացքդ Քրիստոսին ուղի։ Ճիշտ է, դու կարող ես նայես նորություններ մի պահ, բայց աղոթելու համար, ոչ թե խորանաս ամեն ալիքներով, հլդակիչա, ինտերնետով, տարբեր բաներ, ես ինչ ես ասեց, են ինչ էին ասեց, սա ես ենց անելու, նան ենց անելու, մեկը մյուսին փնովում է, մեկը մյուսին փչացնում է, եւ նայում ես ինչ քաոս է աշխարհում։ Դա նույն փոթորիկներ, ջրհեղեղներն էր, ինչ Պետրոսի ժամանակ կատարվեց ծովի վրա։ Խորհուրդը դրա դա է, դրա համար նայենք Հիսուսին, ինչքան որ մեզ կյանքա տրված, ասուց մենք կապրենք, ամեն։ Միևնույն է, քո կյանքը կապված չի դրսի կամ տարբեր օտար երկրների նորությունների հետ։ Այնտեղ եթե ամեն բան լավ է, քո կյանքը նույնն է, այնտեղ ամեն բան վատ է, քո կյանքը նորից նույնն է։ Քո կյանքը քո ընտանիքում է, քո եկեղեցում է, ինչքան խաղաղ սիրով լցված լինես եւ հայացքը տասուն կապրես։ Փառք մեր Աստուն, այսօրվա խոսքը, որ ուզում եմ ձեզ հետ խոսեմ, կիսվեմ, այսպես եմ վերնագրել. Բա մենք հիմա ինչ ենք անելու։ Իրականում նեն չի, որ աշխարհում ամեն բան ապահով է, ամեն բան լավ է, նորմալ է, շատ խառն է, շատ ահավոր է աշխարհում։ Դրա համար վերնագրել եմ, բա մենք հիմա ինչ ենք անելու։ Այսինքն մեր անելիքը, հավատացյալների անելիքը, այս վերջի ժամանակների մեջ ո՞րն է, ո՞ս պիտի մեզ դրսևորենք։ Խոսենք այդ մասին։ Հայտնություն, սկսենք Աստու խոսքով, Հայտնություն 6:12 գլուխ, 12 խոսքից։ Սրա համար ուրախացեք, ով երկինք, եւ որ բնակված եք նրանում։ Վայ երկրին եւ ծովին եւ նրանցում բնակողներին։ Ո՞վ է երկրի վրա բնակվում։ Ոչ մեկ դեռ մեզանից երկնքում չի բնակվում, չէ՞։ Ասում է Երանի նրանց որ երկնքում են։ Բայց վայ նրանց, որ երկրի վրա են բնակվում, որ բանսարկուն վայր իջավ ձեզ մոտ։ Բարի լուր։ Որ բանսարկուն վայր իջավ ձեզ մոտ, որ մեծ բարկություն ունի, գիտենալով, որ քիչ ժամանակ ունի։ Ամեն։
Բան սարկուն հիմա այս երկրի վրա է, սատանան։ Այն ուժերը։ Եվ շատ բարկացած է, որովհետև գիտի, որ այլ ժամանակ չունի, քիչ է մնացել, իրա վերջին։ Եվ երբ որ տեսավ վիշապը, թե վայր գցվեցավ երկրի վրա, ընկավ այն կնկա ետևից, որ արու զավակ ծնեց։ Ինչ կնիկ էր սա։ Սա հոգևոր խորհուրդ է, փոխաբերական իմաստով։ Եկեղեցին է։ Կնիկը դա հենց եկեղեցու խորհրդանիշն է, որ արու զավակ ծնեց, որ պտուղ է ունենում, մարդիկը լսում, ապաշխարում և հավաքվում են։ Եվ այն կնկան երկու մեծ արծվի թև տրվեցավ, որ թրչի անապատ, իր տեղը, ուր որ կերակրվում է մի ժամանակ, և ժամանակներ, և կես ժամանակ, այսինքն երեք ու կես տարի, օձի երեսիցը, և օձը իր բերանից գետերի պես ջուր թափեց այն կնկա ետևից, որ նրան ընկղմում է, այսինքն խեղտ է, օձը բերանից ջուր թափեց, նրա խորհրդանիշն է, Հիսուս ասաց ձեր բերանից կենդանի ջրի աղբյուրներ կգա, և բերանից պխտոր աղբյուրներ կլնեն, չէ, խոսք, խոսքեր, հրճակումներ օձը արեց, կնկա ետևից, եկեղեցու վրա, ինչը որ հիմա կատարվում է, ճշմարիտ ասո եկեղեցիները ասում աղանդավորներ են, իսկ աղանդավորներին դրել է իրական հոգևորի տեղ, դա հենց այդ օձն է, և օձը իր բերանից գետի պես ջուր թափեց, այսինքն խոսեց, հրճակեց նորություններով, ինտերնետով, որ սրանք աղանդավորներ են, որ խեղտի այդ կնկան, որ սպանի, և երկիրը օգնեց այն կնկան, և երկիրը իր բերանը բացեց, և այն գետը կուլ տվեց, որ վիշապը իր բերանից թափեց։ Հասկանում եք, ինչքան էլ, որ խոսում է, ասում է, միևնույն է, եկեղեցուն չի վնասում, եկեղեցին աճում է և գնում է առաջ։ Եվ վիշապը բարկացավ այն կնկա վրա, և գնաց պատերազմ անելու նրա մյուս զավակների հետ, որ Աստծո պատվիրանքները պահում են։ Ո՞վ է Աստծո պատվիրանքը պահում։ Վիշապի ամբողջ նպատակը նրանք են, ովքեր Աստծո պատվիրանքը պահում են։ Եվ Հիսուսի, Քրիստոսի վկայությունը ունեն։ Ո՞վ է Հիսուսի մասին պատմում։ Ուրեմն վիշապը, գրված այ, վիշապը բարկացավ այն կնկա վրա և գնաց պատերազմ անելու նրա մյուս զավակների հետ, այսինքն հոգևոր մարդկանց հետ, որ Աստու պատվիրանքը պահում են, ապրում են ոնց Աստված ուզում, և Քրիստոսի վկայությունը ունեն, դա մենք ենք, փառք մեր Հիսուսին, սա այն ժողովրդյան, ինչ որ այսօր մենք տեսնում ենք, ինչ որ կատարվում է, հետո ասում են, բա եթե մենք Աստու մարդ ենք, Աստու եկեղեցին, Աստված չի կարողանում իր եկեղեցին պահի, Աստված պահում է, կարողանում է ու փառք Հիսուսին, բայց մենք թշնամի ունենք, և խոսքը պարզ ասում է, որ թշնամին, սատանան, վիշապը ընկած է այն մարդկանց հետևից, որ Քրիստոսի պատվիրանքը պահում են, և վկայություն ունեն, անում են վկայություն, ամբողջ նրա նպատակը քրիստոնյաների հետ պատերազմելը և գցելն է, ամեն, սա է ամբողջ իրավիճակը, որ դու այսօր հասկանաս, դու որտեղ ես ապրում, և ով ինչ թշնամի ունես այս աշխարում, և դրա համար շատ նեղություններ, հակառակություններ, դժվարություններ, և եկեղեցու համար, և եկեղեցու անդամների համար. Եկեղեցին դա կիններ, իսկ եկեղեցու որդիները դա հենց նրանք են, ովքեր պահում են Քրիստոսի վկայությունը, և ապրում են պատվիրանքով. Շարունակենք խոսքը, Ղուկաս 10-րդ գլուխ, 18 խոսքից. Եվ նրանց ասեց, սա Հիսուսն արդեն ասում, տեսնում էի սատանային, որ կայծակի պես երկնքից վայր էր ընկնում։ Ուշադրություն դարձնենք ստեղ Հիսուսի ժամանակ, և ասում է, և նրանց ասեց, տեսնում էի, այսինքն անցյալի վրայով, սատանային, ոչ թե տեսնում եմ հիմա ներկայում, ոչ թե տեսնում էի ապագայի, տեսնում էի անցյալի վրայով, սատանային, որ կայծակի պես երկնքից վայր էր ընկնում, ահա իշխանություն տվի ձեզ կոխելու օձերի, կարիչների վրա և թշնամու բոլոր զորության վրա,
Եվ ձեզանից ոչինչ վնաս չի լինի, եւ ձեզ ոչինչ վնաս չի լինի։ Սակայն նրա համար մի ուրախացեք, որ ոգիները ձեզ հնազանդվում են, բայց առավել ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։ Փառք Հիսուսին։ Հիսուսը տեսել էր այդ ընկնելը։ Ես կարդացի հայտնության գիրքը, առաջի խոսքը, որ նոր կարդացի, հայտնության գրքում էր, որ ասում է Սատանան բարկացած երկրի վրա մանագալի ու որ պատերազմի սպանի վերացնի։ Գիտես ում, նրանց, ովքեր տգետ են, ովքեր չգիտեն, ինչ պիտի անեն, դրա համար են վերնագրել, բա մենք հիմա ինչ պիտի անենք։ Մեր անելիքը ո՞րն է, հավատացյալների։ Մենք կխոսենք այդ մասին, որ մենք անելիք ունենք, ոչ թե մենք անդարձ, սենց հանգիստ, անջատված գանք եկեղեցի գնանք, մենք ինչ-որ բան ունենք անելու, մենք պետք է հասկանանք, որ մենք իշխանություն ունենք, թեև վիշապը, Սատանան ընկել է երկրի վրա եւ մանա գալի թե ում կուլտա մռնչացող առյուծի պես։ Նա մանա գալի տգետ հոգևորների, նա մանա գալի են հոգևորներին, որ Քրիստոսի մասին խոսում են, բայց չգիտեն իրանց իշխանության մասին։ Ամեն։ Նա մանա գալի դրանց, որ գտնի եւ գտնում է, եւ մենք տեսնում ենք շատերին էլ վերացնում է, սպանում է, կուլա տալի։ Բայց մենք այսօր պետք է իմանանք մենք ինչ պիտի անենք։ Ապրում ենք այս երկրի վրա, մեր անելիքը ո՞րն է, ո՞նց պիտի ապրենք, որ այդ վիշապը մեզ չվնասի։ Ո՞վ է հասկանում։ Փարտիրոջը։ Հիսուս ասում է, ահա այդ վիշապը տեսա, որ ընկել է, տեսա, որ կա, տեսա, որ ուզում է վնասի, բայց ես ձեզ իշխանություն տվի։ Դուք իշխանություն ունեք իմ անունով, թշնամու բոլոր զորության վրա։ Իշխանությունը դա ո՞րն է։ Երբ որ դու ասես, նրանք պիտի հնազանդվեն։ Կասես, բայց Հովհ ջան, ասում եմ, չեն հնազանդվում։ Ուրեմն դու ինքդ անհնազանդ ես խոսքին։ Ամեն։ Եթե վիշապը, եթե օձերը, կարիչները քո խոսքին չեն հնազանդվում, նշանակում է դու ես անհնազանդ ասու խոսքին։ Երբ որ դու հնազանդվում ես ասու խոսքին եւ ասու խոսքը ապրում ես, եվ նրանց հրամայում ես, ասում ես, նրանք հնազանդվում են։ Բայց երբ որ դու անհնազանդ ես, չես ապրում ասու խոսքով, բայց նրանց հրամայում ես, նրանք չեն հնազանդվում, այլ նրանք ավելի հարցակվում են։ Հիշենք գործկառակելոց Սկևա քահանայի 7 որդիներին։ Նրանք ապրում էին մարմնավոր, բայց խոսում էին Պողոսի, Հիսուսի անունից։ Դեպի երբ որ ասես Պողոսին էլ գիտեմ, Հիսուսին էլ, բայց դուք ով եք, որ գաք ինձ հրամայեք։ Ամեն։ Դրա համար դու պետք է ճանաչես, ով ես դու եւ ինչ ունես դու Քրիստոսի մեջ։ Եվ ինքդ հնազանդվելով քայլես առաջ, ապրես քո կյանքը։ Եվ գործկառակելոց առաջի գլխի 8-րդ խոսքում Հիսուսը ասում է, «Եվ դուք զորություն կառնեք, երբ որ Սուրբ Հոգին ձեզ վրա կգա»։ Զորություն կառնեք, դա ի՞նչ է։ Զորությամբ կլցվեք, զորություն կունենաք, ձեր խոսքի մեջ ուժ կլինի։ Բացեմ, որ դուք ունեք Հիսուս Քրիստոսի անունով իշխանություն, Սուրբ Հոգով մկրտվելով դու լցվում ես Աստծո զորությունով։ Կասես, բայց դες չեմ զգում։ Դա կարևոր չի, դու զգաս։ Դա հոգևոր աշխարհն է, տեսնում ու զգում։ Ամեն։ Դու բաներ կա, դու խոսում ես, դու չես զգում ֆիզիկապես, բայց հոգևոր աշխարհում լավ զգում են, լավ էլ հնազանդվում են, լավ էլ վախենում են, որովհետև դու զորություն ես առել արդեն Սուրբ Հոգին քո վրա։ Եվ Քրիստոսը իր խոսքը դրել է քո բերանին, որ դու խոսես խոսքը։ Մենք խոսենք այդ մասին։ Փառք Տիրոջը։ Անցնենք առաջ, Մատթեոս 28-րդ գլուխ։ Ես այս բաները խոսում եմ, որ դու հասկանաս, ինչ է քրիստոնեությունը, որն է մեր կյանքը, որ չհիասթափվես, որոշ քրիստոնյաներ հիասթափվում են, ասում են, այո, դե այսքան տարի մենք տիրոջն ենք ծառայում, եկեղեցում ենք, հավատում ենք, ի՞նչ է սա փոխվե, որ կամ ի՞նչ եմ ես անում, որ ամբողջ օրը կռիվ, դավի, հակառակություն, ատելություն, համաձայն ես թե չէ։ Քո կյանքում կան նման բաներ։ Դե քորս կինը ատում է ինձ, սկեսուրս հետս չի բարիշում, հավատացյալ եմ։ Միտք է գալի, չէ, բայց ինչ հավատացյալ։
Դա հենց այդ օծն է, հենց այդ վիշապն է։ Նա արտահայտվում է այդ ձևերով։ Նա չի գալի պոզով փոչով քո դեմը կանգնի։ Նա վերցնում է ամեն մեկի, ով որ հնարավոր է, որ օգտագործի քո դեմ, որ խփի քո հավատքին, քո խշմտանքին։ Մատթեոս 28-րդ գլուխ 19 խոսքից. Ուրեմն, գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, Հիսուսն ասում, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրացի, պահեն, և ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Ուրեմն, Հիսուսը մեզ տվեց իշխանություն, ինչի տվեց։ Մեզ տվեց Սուրբ Հոգով զորություն, ինչի տվեց։ Եվ այս ամեն ինչը մեզ տալով ասեց, ուրեմն գնացեք, ամբողջ աշխարհը աշակերտեցեք, գրված է, բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, աշակերտել, աշակերտներ արեցեք, մարդկանց հավաքեք և սովորացրեք, գնացեք ես գործով զբաղվեք, դրա համար ես ձեզ տվել եմ իշխանություն, ձեզ տվել եմ Սուրբ Հոգով զորություն, գնացեք ու ես արեք, ով ա գնում անում, ես ու դու պիտի անենք սա, շարնակվում ա, նրանց սովորեցնելով, որ ամեն ինչ, որ ձեզ պատվիրեցի, պահեն, ինչ ա մեզ տերը պատվիրե, պահել նշանակում ա ապրենը տենց, ասմա գնացեք, սովորեցրեք ամբողջ ազգերը աշխարհի և ինչ, որ ձեզ պատվիրել եմ, ասեք, որ տենց ապրեն, Եվ դրանից հետո միայն, երբ որ կապրեն, ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Մարդը, երբ որ որոշում է ապրում է տիրոջ պատվիրանքով, Աստված նոր նրա հետ ապրում, նրա կողքին։ Իսկ ինչ պատվիրեց Աստված։ Հիսուսը պատվիրեց հավատալ իրեն, երկրորդ պատվիրեց սիրել Աստուն եւ մարդուն։ Եթե չհավատաս, դու չես կարող պահես պատվիրանքը։ Եվ երրորդ, պահես քո արդարությունը, սրբությունը։ Հետևես քո անձի սրբությանը։ Դրա մեջ մտնում է արդարություն։ Ամեն։ Եթե դու հավատում ես Հիսուսին, որոշել ես սիրես եւ հետևում ես քո անձի արդարությանը, սրբությանը, դա տիրոջ պատվերն է։ Եվ Տեր ասում է, ահա ես ձեզ հետ եմ ամեն օր մինչև աշխարհի վերջը։ Իսկ եթե Տերը մեզ հետ է, ով է մեզ հակառակ, թե վիշապ ես երկրի վրա, իր դևերով մանա գալիս, թե ում կուլտ է, եւ բոլորը տեսնում եք, ոմանց կուլա տալի, սպանում է, ոմանց գցում է, ոմանց կապում է, տանջում է, չարչարում է, բայց եթե մենք մնանք սրա մեջ, մարդկանց սովորեցնենք եւ պատվիրանքը պահենք, ապրենք դրա մեջ, Տերը մեր հետ կլինի։ Համեն, կասես, ա թողում են, որ պահենք, մի երկա, չէ, կարծեմ, հա, Ֆրունզ Արսենյանն էր երգում, երգում ա, ճանապարհին տվեք, մի խանգարեք մարդիկ, ես ուզում եմ պաշտել, թե տեսնել Հիսուս Քրիստոսին, այդ երգը հենց լսում եմ, ասում եմ, բա ճանապարհ կտամ, բա չեն տա, Ֆրունզ եղբայր, ընդհանրապես ճանապարհ չեն տա, որ դու տեսնես կամ պաշտես Քրիստոսին, խնդրում ա, որ ճանապարհին տվեք, մի խանգարեք, մարդիկ, լավ էլ խանգարելու են, կիսուրը տել, տեքորը տկիննել, տեքրնել, խանգարելու են, հարազատ քուրը տել, հարազատ եղբայրը տել, խանգարելու են, ճանապարհ չեն տալու, որ դու պաշտես և տեսնես Քրիստոսին, եթե ուժեղ ես, դու կարող ես ուղակի սիրով լցվել և քայլել, տեսնել ու պաշտել Քրիստոսին։ Հենց այդ երգը լսում եմ, հիշում եմ, միշտ ասում եմ, բա, ճանապարհ կտան, հենց էլ խնդրում ա, ճանապարհ ինձ տվեք, խնդրանքով մի խանգարեք մարդիկ, չեն խանգարի, դու էլ կուրախանաս, շատ ուժեղ են խանգարելու, որ դու չկարողանաս պաշտես Քրիստոսին, ոչ էլ տեսնես, բայց եթե դու ուժեղ ես և ապրում ես Քրիստոսի տված պատվերներով, մա ավելի պարս կլնի քեզ, 12-51,
Կարծում եք, թե ես եկա խաղություն տալ երկրի վրա։ Հիսուս ասում է, կարծում եք, թե քեզ կանչեցի հավատքի կյանք, եկեղեցի խաղություն տալու։ Ես երբ որ ապաշխարեցի, ասի, վայ պրծանք, պրծանք ես աշխարից, մտա սրբերի մեջ, սրբության, եկեղեցու մեջ, առաջի տարին տենց էր, փոքր ենք, չենք հասկանում, երկրորդն էլ ոչինչ, բայց հետո սկսվեց։ Բայց երբ որ սկսում ես ծառայել, երբ որ Տերը սկսում է բարձրացնել, մեկ էլ նայում ես սրբերն էլ են խառնվում իրար։ Բացի այն, որ եկեղեց աշխարում էր վատ աշխարիկները, տեսնում ես որոշ թույլ հոգևորներ նույն աշխարհիկ բնավորության գծերով, կեղծավորություն, նախանձ, հակառակություն, հպարտություն, նույն բանը նկատում ես նաև եկեղեցում։ Կա թե չէ նման բաներ, թե մենակ ես եմ հանդիպել։ Երևի իմ շփումը ավելի շատ ա եղել։ Մոսկվայում եմ շփվել 5 տարի, Երևանում եմ շփվել, հիմա էլ Հոկտեմբերանում։ Փառք ասում։ Փառք Հիսուսին։ Կարծում եք, թե ես եկա խաղություն տալ երկրի վրա։ Ոչ, ասում եմ ձեզ, այլ բաժանմունք, որովհետև այսուհետև 5 հոգի 1 տան մեջ բաժին-բաժին կլնեն։ Երեքը երկուսի դեմ և երկուսը երեքի դեմ։ Հայրը կբաժանվի որդուց, որդին հորից, մայրը աղջկանից և աղջիկը մորից, սկեսուրը հարսից և հարսը իր սկեսրիցը։ Դեք որ կնոջ մասին գրած չի, նայում եմ չկա, բայց ինքն էլ ա մտնում։ Հիսուս ասում է, ես չեկա ձեզ խաղություն բերելու, ժողովուրդ ջան, լավ հասկացեք, ես եկել եմ սուր գցելու։ Ես եկել եմ այս աշխարհ սուր գցելու, բաժանելու, հարազատ, բարեկամ, շատ սիրելիներ, որ մի ժամանակ անհավատության մեջ էին, շատ սիրելին էին իրար, բայց ես եկա բաժանելու, այսուհետև մի տան մեջ խառնվելու են իրար, երկուսը երեքի դեմ, երեքը երկուսի դեմ, եւ այլ եւ այլ։ Ո՞վ է հասկանում Տերը ինչ ասում։ Մի ժամանակ շատ լավ, քուր աղբեր, երկու քուր, եղբայր, եղբայր, մայր ու աղջիկ ապրում էիք, հիմա լրիվ դարելա ոնց որ օտարական։ Քեզանից ծնվածը քեզ օտար ոնց որ լինի, մի հորն ու մորի ծնվածը նայում ես ոնց որ լրիվ օտար լինի, ավելի հարազատացել են եկեղեցու անդամները, եթե դու ճշմարիտ հոգևոր ես, ավելի հարազատ, ավելի մոտիկ, ավելի կարոտում ես, ավելի ուզում ես շփվես, քան թե քո հալալ հարազատ անհավատներին, որովհետև նրանց հայրը ուրիշ է, քո հայրը հոգևոր ուրիշ է։ Դրա համար Տերը ասում է, ես չեկա ձեզ խաղություն բերելու, ես եկա խառնելու, կիսելու, սուր գցելու։ Դե տղա ես դիմացի։ Հաջորդ հարցը ասում է, ես կորտնեմ քեզ, կբարձրացնեմ, բայց շատ հակառակորդներ կունենաս, կարող ես դիմանաս սիրո մեջ։ Ասում ես, հա Տեր, կարող եմ, ու Տերը բարձրացնում է։ Մեկ էլ տեսնում ես հակառակություն, նախանձ, սառում են, մի ժամանակ, որ քո հետ սուրճը են խմում, հիմա արդեն չեն էլ ուզում խմեն, էլ են ամենաթանկանոց տորթերից ես դնում, հրավիրում, ասում ես, արի չեն ուզում գան, արի քո տորթը կեր, սուրճը վայելի, ոչ մի բան պետ չի, չեն ուզում գան, չեն ուզում շփվեն։ Հետո մտածում, ասում ես, Տեր ջան, ես ինչ վատն եմ ես, ես ինչ եմ արել, որ ինձ ատում են, չեն ուզում գան, չեն շփվում։ Վատը չես, տիրոջ խոսքն ա կատարվում, տիրոջ խոսքն ա, դու ճիշտ տեղում ես, դա նորմալ ա, Տերը եկել ա սուր գցելու, կասես այմար, դառանք հավատացալ լրիվ խառնվավ իրար, առաջ լիք ընկերներ, ծանոթներ, բարեկամություն կար, նստում ջան ու ջիգյար էինք անում, խմում, հարբում իրար հետ, խոսում, հիմա մարդ չկա գա կողս նստի, շատ նորմալ ա, Տերը եկել ա, սուրը գցել ա, կտրել ա, Իրանը առանձնացրել ա, քեզ վատ մի զգա։ Էլ մի մտածի, ձեռքիդ մեջ ձվածեղ անես 10, որ քեզ սիրեն, չեն սիրելու, ունեցվածքդ էլ 10, թոշակդ էլ 10, ինչ ուզում ես 10, չեն սիրելու, Տերը դրեք կտրել ա։ Համակերպի դրա հետ, կատարվում ա Աստու խոսքը, բանսարկուն, որ ընկել ա երկրի վրա, նա իրան հենց տենց բացահայտում ա։ Դա հենց բանսարկուն ա, իրա որդիների միջոցով, հենց այդ վիշապն ա, հենց նրա դևերն են, որ քո բարեկամի մեջ արտահայտվում են, որովհետև նա պատկանում ա իրա սատանա հորը,
դու պատկանում ես Քրիստոսին։ Ձեր տերերը տարբեր են հոգևոր աշխարհում։ Դրա համար բաժանում ա եղել ձեր ընտանիքում։ Խիղճդ թող Սատանան խղճիդ վրա չազդի։ Չասի, տես ինչ վատն ես, այ տենց վատն ես, դու կեղծավոր ես, դրա համար բարեկամդ քեզ չի սիրում, ծնողդ, քուրդ, աղբերդ։ Ասա չէ Սատանա, ես գիտեմ ճշմարտությունը։ Տերը եկել ա իմ կյանք սուր ա գցել ու ինձ տարել ա։ Իմ հոգին տիրոջն ա պատկանում։ Իմ քրոջ կամ եղբոր հոգին Սատանային։ Հիշում եք Հիսուս ասեց, ոնց կարող եք դուք բարի լինեք, մեկ-մեկ աշխարհիկները, որ բարի ձաձա են խաղում, կամ բարի ծոցյա։ Հիսուս ասում ա, ոնց կարաք դուք բարի լինեք, որ իր ծնե չար եք, դուք քաշել եք ձեր Սատանա հորը, դուք ձեր Սատանա հորից եք, ոնց կարաք դուք խաղաք այդ կեղծավորությունը, թե բարի եք։ Փառք մեր Հիսուսին։ Ղուկաս 21-րդ գլուխ նայենք։ Ո՞վ ա հասկանում։ 16-րդ խոսքը։ Գիտես, ես ասում եմ, կարդում եմ ասու խոսքը, որ դու հասկանաս, որ շատ նորմալ ա, եթե քեզ չեն հարգում, եթե քեզ հետ չեն շփվում, եթե քեզանից բաժանվել են, չեն գալի գնում, իհարկե, եթե դա դու անարատ ես դրանում, հոգևորապես։ Հալելույա։ 16 խոսքից եմ կարդում։ Եվ կմատնվեք ծնողներից, եւ եղբայրներից, եւ ազգականներից, եւ բարեկամներից էլ, եւ ձեզանից կսպանեն, կլնեն մարդիկ, որոնց կսպանեն, հենց հարազատները, եւ բոլորին ատելի կլինեք իմ անունի համար, եւ ձեր գլխից մի մաս չի կորչի, եւ ձեր համբերությունով կշահեք ձեր հոգիները։ Ամեն։ Այդ ինչ որ կատարվում ա ձեր հետ, դա չի նշանակում, որ իրանց հետ պետք ա կանգնեք ու իրանց նման կռվեք ու իրանց հետ քյալատակ, մեր խոսքերով ասած։ Դա չի նշանակում, որ չարին չարով, ինչքան հնարավոր ա սիրով, բարությամբ, համբերելով, հասկանալով ինչ ա կատարվում։ Ամեն։ Տեր ասում ա, կմատնվեք ձեր հենց հալալ, զուլալ ծնողներից, հենց ձեր ամենահարազատ մոտիկ, որ հետը մեծացել եք, քույրից եւ եղբայրից, կմատնվեք, կմատնեն ձեզ, կարող եք սպանեն էլ ձեզ։ Տերը սկզբից ասում ա, ես չեկա խաղաղություն բերելու, եկել եմ սուր գցելու, եկել եմ բաժանելու, եկել եմ տանելու իմը, դրա համար ես խառնաշփոթը կա։ Ոմանք չեն հասկանում, ինչ ա կատարվում, ինչի այսպես եղավ, չէ որ ես իմ աղբորը, քրոջը, իմ ծնողին շատ էի սիրում, ես ինչ եղավ, տիրոջ խոսքը եղավ։ Իմ կյանքում էլ կատարվում ա նման բաներ, տարիներ առաջ, փառք ասու ես հիմա խաղաղ, հանգիստ, ապրում եմ հասկանալով ես հայտնությունը, ես խոսքը, բայց տարիներ առաջ չէի հասկանում, ասում էի լավ, այսքան մոտ էինք, այսքան շատ լավ ենք, ես ինչ կատարվեց։ Ասում եմ, Տեր ջան, իմ հետ, հենց ինչի իմ հետ, ես մի խոսքը թող իմ հետ չկատարվեր։ Աղոթում է, Տեր ասեց, բա ո՞ւմ հետ կատարվեր։ Ասում եք ուրիշի, չէ, խոսքը հենց ամեն մեկիդ հետ պիտի կատարվի, ամեն մեկի հետ, ումը որ Տերը կանչել ա, տենց չի, մեկի հետ սենց, մյուսի հետ նենց։ Տեր ասեց, եթե աշխարհը քեզ սիրի, դու ինձ արժանի չես, մի բան այն չի քո կյանքում, որովհետև աշխարհը տիրոջը ատեց, ամենասուրբին, կատարյալին ատեց, խաչեց ու սպանեց։ Այդ դու ամենասուրբից լավն ես, որ քեզ սիրի ու հարգի, չի սիրելու։ Բասարկուն, օձը, վիշապը երկրի վրա ա, եւ նրա գործողությունն ասա, նա իր երեխեքով հակառակվում ա ասո երեխաներին։ Մենք մտածում ենք, ահա, օձը հեսա պետք ա հլնի մեր աշկի դեմը կամ պոզով պոչով, ոչ, սա ա նրա գործելակերպը, սա ա ոնց ինքը գործում ա, որ քեզ քցի հավատքից, որ քեզ հիաս թափեցնի, որ դու կասկածես։ Հիշում եք, Հիսուսին անապատում հանդիպեց ու ասում ա, եթե աստծո որդին ես, այսինքն Հիսուսին նույնպես բերում ա կասկածանքի տակ, որ կասկածի, որ դու աստծո որդին ես, եթե աստծո որդին ես, այսպես արա, ասա թո քարը հազ դառնա, եթե աստծո որդին ես, նույնպես քեզ անա ուզում խափի, եթե աստծո որդի ես, ինչի՞ ա քո կյանքում այսպես։ Հենց այդ միտքը կգա,
նամատքով է խոսում։ Ասա, որովհետև ես ասո որդի եմ եւ գրված է, որ այդպես պիտի լինի, դրա համար այդպես։ Բայց ոչինչ, ես դրան կդիմանամ։ Փառք Հիսուսին, ես կդիմանամ։ Ռուսերեն ասած կակնի բուց, կդիմանամ։ Էսքան դիմացել եմ, մնացածն է կդիմանամ։ Իմ տիրոջ հետ կքայլեմ առաջ։ Ամեն, փառք մեր Աստծուն։ Ֆիլիպեցիս առաջի գրքն քեզ հետաքրքիր է։ Առաջի գլուխ Ֆիլիպեցիս 28 խոսքը։ Եվ ոչ մի բանով մի զարհուրեք հակառակորդներից, որ դա նրանց համար նշան է կորուստի եւ ձեզ համար փրկության։ Ամեն, մի զարմացեք, մի զարհուրեք ոչ մի բանով, որ հակառակված են ձեզ, անարգում են ձեզ, միաբանվել են հարազատությունը իրար հետ, չգիտես ինչի գեր բնական ավելի միաբանությունա, իրանց մեծ սեր, եւ նրանց միջի կոպիտ ասած են սև կատուն դու ես, ամենավատը, քեզ մի կողմ են դրել, որպես ամենավատ, եւ դու էլ չես հասկանում, այդ ինչի ա տենց, ում կյանքում կա նման բաներ։ Բոլորը ջիգյարովացել են, սիրով լցվել են, իրար են հավաքվում, ծնունդ են անում, իրար կանչում են, դու ընդեղ չես։ Քեֆ են անում, իրար հետ են, դու ընդեղ չես։ Ասում ես, այ մարդ, լավ ես, ինչ վատն եմ ես։ Սատանեն ասում է, դե տես ինչ կեղտոտ մարդ ես, որ քեզ գի։ Ոչ, դա սուտ է, դա բասարկուն է։ Դու հենց այդ սուրբ մարդ ես, ասով ընտրված, դրա համար առանձնացել է խավարը։ Ամեն։ Եվ Աստված ասում է՝ մի զարուրեք, մի զարմացեք այդ հակառակորդներից, որ ձեր հանդեպ հակառակված են։ Դա նշան է իրանց կորուստի համար։ Դա հենց նշան է, որ իրանք կորուստի որդիներն են։ Եվ ձեր համար է նշան, որ դուք փրկված եք, դուք ճիշտ տեղում եք։ Ամեն։ Շարունակեմ հաջորդ խոսքը։ Եվ ձեր համար Աստվածանից շնորհք եղավ Քրիստոսի համար ոչ միայն հավատալ նրան, այլ նրա համար չարչարվել էլ։ Այդ չարչարանքը, ոնց Հիսուսին չարչարեցին, մերժեցին, նույն բանը քո կյանքում է կատարվում։ Եթե նրա հետ չարչարվենք, մի ուրիշ տեղ գրված է, նրա հետ էլ կփառավորվենք, նրա հետ էլ կթագավորենք, Ռոմեացիս գրքի մեջ։ Ամեն, նրա հետ չարչարանքը, դա է Քրիստոսի չարչարանքը, ոնց նրան առհամարեցին, անարգեցին սրբության համար։ Նույնպես այսօր քեզ են առհամարում, անարգում։ Միգուցե ամեն մեկիդ կյանքում մի ձևով, բայց ոնց լինի այս կետը ձեր կյանքում կպնելու է, աշխարը անարգելու է։ Տերը ասեց, որովհետև իմն եք, դրա համար ատում է ձեզ աշխարը։ Եթե աշխարից լինեք, ձեզ սիրելու էր, բայց քանի որ ես ձեզ ընտրեցի այս աշխարից, ձեզ ատելու է աշխարը։ Ու դու պետք է այդ ամեն ինչի մեջ հասկանաս, դիմանաս, բարի լինես, ըմբռնումով մոտենաս։ Կարող ես, այդ ամեն ինչը բասարկուն անում է, որ դու ընգնես, որ դու էլ չդիմանաս։ Բայց ես հավատում եմ, որ դիմացել ես ու կդիմանաս։ Բայց ես չեմ կարող քո տեղը հավատալ, էլի։ Ես իմ տեղն եմ հավատում, և ես քեզ սովորեցնում եմ, հույս եմ տալի, որ դու էլ հավատաս քո տեղը։ Հովը կարող է հավատա, քեզ օրհնի, բայց շատ կարևոր է, որ դու հավատաս, որ դու հասկանաս, հավատաս, փառք տաս Աստծուն, խորանաս Աստծո խոսքի մեջ, զորանաս, ոչ թե միայն լսելով մակերեսորեն, այլ սկսի կարդալ, խորանալ խոսքի մեջ։ Հիսուս ասեց, գնացեք, սովորեցրեք, առաջ երկրորդ խոսքում կարդացի կարծեմ, գնացեք, ամբողջ աշխարհը աշակերտ դարձրեք, սովորեցրեք, թող նրանք կրթվեն, թող նրանք հասկանան, սովորեն, որովհետև առանց դրա նրանք կդառնան մակերեսորեն քրիստոնյա։ Իսկ սատանան էտա մանգալի, որ մարդիկ չգիտեն, չեն հասկանում իրանց իշխանությունը, չգիտեն իրանց զորության մասին, չեն կարողանում կիրառեն այդ ամեն ինչը, դրա համար ընկնում են դառը և ցավոտ փորձությունների մեջ, դրա համար սատանան կապում է, տանջում է, սպանում է, թալանում է։ Տեսել եք նման քրիստոնյաներ, հիմնականում տգիտության պատճառով, որովհետև Օֆսեի գրքում
խոսքը ասում է իմ ժողովուրդը կոտորվեց գիտություն չունենալու պատճառով։ Ինչու գիտություն չունի։ Որովհետև նա մտածում է Աստծո խոսքը այդքան կարևոր բան չի, որ ինքը կարդա։ Ինքը ավելի շատ կարևոր բաներ ունես աշխարհում։ Փող աշխատի, իր կյանքը բարելավի, բայց չի հասկանում, որ այդ ամեն ինչը սկսվում է Աստծո խոսքի գիտությամբ, որ դու հասկանաս, որ կարողանաս այդ փողը աշխատած պահես, ոչ թե այսօր աշխատես, վաղը գողը գա, գողանա ու տանի։ Կասես ո՞նց։ Իմ դռները փակ է, լավ զամոկ եմ դրել, գողը չի կարա գողանա։ Գողը կարա գողանա քեզ հիվանդացնելով։ Եվ այդ փողերը ամբողջությամբ քո աշխատած տա բժիշկներին եւ դեղերին։ Գողը տենց էլ կարա գողանա։ Դրա համար եթե իմանաս Աստծո խոսքը եւ առողջությունը տեղը կլինի եւ ունեցվածքդ եւ խաղաղությունդ, մի անարգի Աստծո խոսքը։ Այս վերջի ժամանակների մեջ քեզ շատ պետք է կարդալ եւ մտածել, ոչ միայն կարդալ։ Մարդկա կարդում է։ Այսօր կարդաց, մի ժամ հետո մոռացավ։ Մտածի, որ հիշես։ Ինչի մտածես խոսքի վրա, որ պահես ու կատարես, ապրես այդպես։ Ամեն քայլ անելուց մտածես, դա Աստու խոսքով է, անեմ ես քայլը, թե չէ։ Երբ որ մտածում ես խոսքի վրա, երբ որ ապրում ես խոսքը, դու դառնում ես արմատ քցած քրիստոնյա։ Ոչ թե մակերեսորեն ստից, հենց արդեն հարազատությունը քեզ թողեց, լքեց, առանձնացավ, առանց քեզ ծնունդ արեց, այս սրտիդ վրա չի ազդի, դու գիտես դա ինչա։ Բայց մարդկա ասում այլ չեմ դիմանում, ոչ դառել եմ հավատացալ, բոլորը ինձ ատում են իմ բարեկամները։ Նորմալ է, դիմացի, համբերի, Տերը ուզում է քեզ տանի երկինք, Տերը քեզ կտրել է նրանց միջից, դու Տիրոջ ժողովրդի հետ պետք է ընկերանաս, նրանց հետ ընկերություն անես, նրանց հետ շարժվես, որպեսզի մտնես երկինք։ Ամեն, փառք մեր Հիսուսին։ Եբրայցի 10-րդ գլուխ, նախավերջի խոսքն եմ կարդում, Եբրայցի 10-րդ գլուխ, 35 խոսքը։ Ուրեմն, դեն մի գցեք ձեր վստահությունը, ինչ էր վստահությունը, վստահությունը Աստու խոսքի վրա, Աստու վրա, ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերություն է պետք ձեզ, որ Աստու կամքը անելով խոստմունքը ստանաք, այսինքն համբերեք այդ ամեն ինչին, եւ Աստու կամքը կատարեք, ապրեք Աստու կամքով, արդար ապրեք, սուրբ ապրեք, սիրով ապրեք։ Նորից կարդամ, ուրեմն դեն մի գցեք ձեր վստահությունը, որ մեծ վարձքի հատուցում ունի, որովհետև համբերություն է պետ ձեզ, որ Աստծո կամքը անելով խոստմունքը ստանաք, խոստմունքը ո՞րն էր, հավիտենական կյանք։ Ամեն. Եվ ես աշխարում նույնպես օրտնված կյանք։ Հիսուսը խոստանում է, եթե ինձ հետևես, խաղաղ եւ հանդարտ օրեր կապրես այս երկրի վրա, եթե անգամ գիտենք, որ բանսարկուն իր դևերով մանա գալի, թե ում կուլ տա։ Ամեն։ Որովհետև միայն մի քիչ ժամանակ է, եւ նա որ գալու է, կգա եւ չի ուշանա։ Բայց արդարը հավատքից կապրի։ Եվ եթե մեկը յետ քաշվի, իմ անձը նրան չի հավանի։ Իսկ մենք յետ քաշվողների չենք, որ կորչենք, այլ հավատքից ենք, որ մեր հոգիները փրկվեն։ Պողոսը գրում է Եբրայցից թղթում, որ համբերի, յետ մի քաշվի հավատքից։ Գիտես, ոմանք այս ճնշումներից սա ճնշում է։ Ամենամեծ ճնշումն է, երբ որ մարդու ծնողները մարդուն ուրանում են, մարդուն ծախում են, մատնում են։ Ամենամեծ ճնշումն է, որ քո ընտանիքը, քուր եղբայրը քեզ մատնում է, ատում է, հակառակված է։ Դրանից մեծ դեպրեսիա եւ ճնշում չկա, երբ որ դու տեսնում ես քեզ ծնողները քեզ ուրանում են եւ քեզ մատնում են։ Դա ամենավերջի աստիճանի փորձությունն է։ Երբ որ քեզ քո հարազատներին տեսնում ես, նայում ես ու լրիվ օտար մարդիկ ես տեսնում, սառը սիրտ, սառը հոգի, բայց ասում եմ համբերեք, համբերեք այդ ամեն ինչին, սիրով տարեք, համբերություն է պետք։ Մարդկա հավատքը ուրանում է,
Հավատքից հեռանում է։ Ինչ նշանակում հավատքից հեռանալ։ Աղոթքի կյանք չկա, կարդալու կյանք չկա, եկեղեցի գալ եւ ծառայել չկա, բայց ասում ես հավատացյալ եմ։ Իմ տան մեջ ես հավատում եմ, պարտադիր ագամ եկեղեցի որ հավատամ, պարտադիր է։ Աստված է դա ասում։ Իմ ժողովուրդը մեկտեղ պիտի հավաքվի։ Պարտադիր է։ Դու քո համար մի գծի ինչ որ նոր աստվածապաշտություն քո սրտի համեմատ։ Հավատքից հեռանալ նշանակում է այլևս չաղոթել, չծառայել։ Եվ Պողոսը գրում է, եւ մենք դրանից չենք որ հավատքից ետ քաշվենք, որ կորչենք։ Մի դեպք կա կորչելու, հավատքից հեռանալ։ Քանի դեռ հավատում ես Քրիստոսի շնորհքը քեզ փրկում է, որովհետև շնորհքով ենք փրկված հավատքի ձեռքով։ Գրված է Եփեսացիս 2-րդ գլխում։ Շնորհքով ենք փրկված հավատքի ձեռքով, բայց եթե հավատքը չկա, ձեռքը չկա, շնորհքին չես կպնում, փրկությունն ես կորցնում։ Դրա համար Պողոսը ասում է խոսքը, վերջի խոսքը նորից, բայց արդարը հավատքից կապր է։ Եթե մեկը ետ քաշվի, իմ անձը նրան չի հավանի, իսկ մենք ետ քաշվողների չենք հավատքից, որ կորչենք, այլ հավատքից ենք, որ մեր հոգիները փրկվեն։ Այսինքն բասարկում, որ ընկավ երկրի վրա, առաջի խոսքում կարդացի, նա այս ամեն բաները նրա ձեռքի գործն է։ Նա այս ամեն բաները անում է, որ դու ընկնես հավատքից ետ քաշվես, հիասթափվես, այդ ճնշումներից, այդ դեպրեսիաներից, չդիմանաս։ Բայց ասո խոսք ասում է դիմացի, համբերի, համբերությամբ ասո կամքը կատարի, մի քիչ ժամանակ էլ Տերը գալու է, մի քիչ էլ սպասի, Տերը կգա։ Ու հավատքից հետ չքաշվես, որովհետև եթե հետ քաշվար կկորչես, այս մի դեպքում դու կկորչես, հավատքից հետ քաշվելով։ Իսկ հավատքը պահելով դու հույս ունես, շանս ունես շնորհքով փրկվելու։ Ամեն, փառք մեր Հիսուսին։ Եվ վերջի խոսքը, ես հավատում եմ, որ դուք հայտնություններ եք ստանում, որովհետև այս աշխարհը ամեն բան անում է, որ մենք հավատքից հեռանանք եւ չակերտավոր խելացի ապրենք, ընկնենք փողի հետևից, աշխատանքի հետևից, թեև աշխատել շատ պետք է, կարևոր է, բայց դա առաջինը չպետք է լինի մեր կյանքում։ Առաջինը Տերը, Տիրոջ խոսքը։ Եփեսացիս 6-րդ գլուխ, վերջի խոսքն եմ կարդում։ Տասերորդ խոսք։ Բոլորիս քաջ հայտնի տեղ։ Այսուհետև եղբայրներս եւ քույրերս, զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով։ Ինչ է նշանակում զորանալ Տերով։ Ով կասի, միգուցե ինչ որ մեկը հայտնություն ունի։ Խոսքը ասում է, այսուհետև եղբայրներ կամ քույրեր, զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով։ Զորանալ Տերով ո՞նց կարելի է զորանալ Տերով։ Սենց քցին կբռնենք ու զորացանք Տերով։ Ահա։ Մոտիկա, զորանալ Տերով ամրապնդվեք հավատքի մեջ։ Սատանան ամեն ինչ անելու է ձեր հավատքը թուլացնելու։ Դա անգամ բարեկամ, հարազատ, հարևան, ընկեր եւ այլ եւ այլ։ Դա թուլացնելու է հավատքը, հույսը, կոմֆորտ չի լինելու։ Դրա համար Պողոս առաջարկում է, այսուհետև զորացեք Տերով, այսինքն ամրապնդվեք հավատքի մեջ։ Ո՞նց ամրապնդվենք, ի՞նչ անենք։ Խոսքի մասին կարդանք խոսքը, մտածենք, որ կատարենք։ Սա է հավատքի մեջ քեզ զորացնելու։ Կարդալ, մտածել եւ կատարել, սա քեզ կզորացնի։ Զորացեք Տերով եւ նրա զորության կարողությունով, եւ Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք Սատանայի հնարքներին, այն Սատանայի, որ Հիսուս ասում է տեսա, որ ընկավ, որ մենք կարդացինք, որ երկրի վրա է։ Եվ Աստծո սպառազինությունը հագեք, որ կարող լինեք Սատանայի հնարքներին հակառակ կենալ։ Սատանան այդ բոլոր հնարքները դրել քո առաջ, այդ հակառակությունը, այդ հիվանդությունը, այդ ցավերը եւ այլը։
որ կարողանանք հակառակ կենանք սատանայի հնարքներին, որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այսինքն սկիսուրիդ եւ տեխորդ կնոջ հետ չէ, որովհետև մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, մարդու հետ չէ, այլ իշխանությունների եւ պետությունների հետ, այս աշխարի խավարի աշխարակալների հետ, այն չար հոգիների հետ, որ երկնավորների մեջ են։ Այդ չար ոգիները, դիվային այդ օծը, կարիճները արդեն երկրավոր մարդկանց մեջ են, նրանց միջով գործում են։ Մեր պատերազմը նրանց հետ է, դրա համար մենք պետք է սպառազինվենք Աստծո սպառազինությամբ, որ հաղթահարենք Աստծո տված խրատներով, սիրով եւ արդարությունով։ Կարող ես այդ անես, սիրես, թող Տերը զորացնի։ Պաստորան շատ սուրբեր եւ զորավորներ են այստեղ նստած։ Ես մտածեցի իզուրել այս մասին խոսում եմ։ Զորացեք Տերով։ Սրա համար Աստծո սպառազինությունը առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը եւ ամենը կատարելով հաստատ կանգնել։ Ամեն մեկի կյանքում չարության օր կա։ Համաձայն ես թե չէ։ Մի ընտանիք այս ամիս, մյուս ընտանիքը մյուս ամիս, մի գուցե մյուս ընտանիքը մյուս տարի, խոսքն ասում, սրա համար Աստծո սպառազինություն առեք, որ կարող լինեք հակառակ կենալ չարության օրումը։ Ամեն մեկի կյանքում կա չարության օր, կա նեղ օր, երբ որ բոլորը առողջ ապրում են, բայց մի գուցե ինչ-որ մի ընտանիք հիվանդության մեջ է, ծայրահեղ ծանր վիճակում, դա այդ ընտանիքի համար չարության օր է, հասկանալի է։ Մի գուցե բոլորը գործ ունեն, աշխատում են, բայց ինչ-որ մի ընտանիք ոչ աշխատանք ունի, ոչ փող ապրելու, դա չարության օր է։ Աստվածաշունչը հետ ասում, Աստծո սպառազինությունով սպառազինվեք, որ կարողանաք հաղթեք այդ չարորերը, որ կգա ձեր դուռը, ձեր տունը կմտնի, որ կարողանաք հաղթեք, դուրս գաք։ Եթե դու չհաղթես, ձեր հովիվը կամ ձեր սիրելի քույրը, եղբայրը չեն կարող ձեր տեղը հաղթեն։ Սա հոգևոր պատերազմ է դևերի հետ, որոնք պատերազմում են սուրբերի դեմ։ Ես կարդացի, որ Սատանան ընկած է դևը, վիշապը, որ կուլտ է, որ վերացնի, գնացել է պատերազմելու նաև բոլոր այն մարդկանց հետ, ովքեր Քրիստոսի վկայությունը ունեն։ Ով ունի Քրիստոսի վկայությունը, ով է պատմում, որ Քրիստոսը հարությունը առել, վերջ, Սատանան ընկել է քո հետևից։ Կասես, բայց չէ, Հովիվ ջան, լավ է կյանքս, խես տենց ասում, լավ էլ իմ համար ապրում եմ, այսօր ես լավ ապրում, վաղը չգիտես ինչա, որ վաղը չար օրը հայտնվի քո կյանքում, դու զգաս հաղթահարելով։ Իմ կյանքում շատ չար օրեր ա եղել, փառք Հիսուսին հաղթել ենք, դուրս ենք եկել Աստծո խոսք, հրճակելով, հավատալով, որ մեր Աստված հավատարիմ ա, նա մեզ չի թողնի, ռուսերեն խոսք, նա պատվածիտ մեզ չի անի, ես դա 22 տարի համոզված եմ, օրեր ա եղել, որ մտածել եմ Տերը թողել ա, Սատանան ասել, այ ես այն արածի համար, այն մեղքը, հիշում ես 100 տարի, այ դրա համար, Տերը սրբել ա, մաքրել ա, ես խոստովանել եմ իմ մեղքերը, զղճացել եմ, ես ուրախության մեղ չեմ գործում և մեղքի կյանք չեմ ապրում, բայց եթե լինում ա, ես խոստովանում ու ներողություն եմ խնդրում, ու Տերը ինձ ողորմում ա, ու քեզ նույնպես, եթե խոստովանես քո մեղքերը և զղճաս, ապա հավատարիմ է նա, որ քեզ կսրբի, կմաքրի ամեն մեղքերից, կվերականգնի, նրա արյունը սրբում ա քեզ, դրա համար Սատանան ինչ-որ կխափի, մի ընդունի, Սատանայի երկու զենքը բոլորը հիշում եք, դա սուտն ա, առաջի զենքը, երկրորդը վախն ա, նա խափում ա և վախեցնում ա, երկուսի դեպքում էլ չպտի ընգնես, ոչ խափնվի, ոչ վախեցի, որ հաղթես, այլ հաքի Աստծո սպառազինության զենքերը, այդ հաստատ կանգնեք ձեր մեջքը ճշմարտությամբ գոտևորված և արդարության զրահը հագած։ Հաստատ մարդը ճշմարտությունով գոտևորված է, ճշմարտությունը դա Աստվածաշունչն է, երբ որ դու Աստվածաշնչով ապրում ես, մտածում ես, դու գոտևորված ես,
Եվ արդարության զրահը հակած, երբ որ դու արդար ես ապրության ավետարանի պատրաստությունով, երրորդ զենքը դա կոշիկներն է, երբ որ դու պատրաստ ես մի տեղ որ լինի, գնաս ու ավետարանը քարոզես, պատմես Քրիստոսի ավետարանը, կոշիկները քո հակնա, դա է սպառազինությունը, եւ ամենի վրա հակեք վահանը հավատքի, որ կարող լինեք չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել, հավատքը զորացրու, կիրառի. Մարդկա հավատք ունի, չի կարողանում կիրառի։ Հավատքը ո՞նց են կիրառում, ես ձեզ ասել եմ, սովորեցրել եմ։ Հավատքը ստանում են լսելով, զորանում են կարդալով, մտածելով, կատարելով, բայց հավատքը ո՞նց կիրառենք, որ թշնամու կրակոտ նետերը հանգցնենք, ո՞վ է հիշում։ Եթե սրտով հավատան, Տեր օրհնի ուսուցիչ Սարգիսին։ Եթե սրտով հավատալ եւ բերանով ասես, հավատքը սկսում է աշխատել։ Կրակոտ նետերը սկսում է քանդվել։ Covid-ը սկսում է ջախջախվել։ Եթե հավատաս, որ քո տիրոջ վերքերով դու բժշկված ես եւ բերանով ասես, իշխանությունը, որ Տերը քեզ տվել է, Հիսուսի անով կապում եմ քեզ Covid, վռնդում եմ իմ կյանքից։ Այդ կրակոտ նետը, որ եկեք կպելա քեզ, ինքը կմարի, այդ հիվանդությունը, այդ ցավը, այդ անհաջողությունը հավատա կմարի, եթե դու հավատաս եւ ասես, կիրառել դա պետք է ասել ասու խոսքը, ուրեմն եւ ամենի վրա առեք վահանը հավատքի, որ կարողանաք լինել չարի ամեն կրակոտ նետերը հանգցնել, եւ փրկության սաղավարտը առեք, սաղավարտը մեր գլխի մտքերի մասին է խոսքը, եւ որպեսի Փրկության սաղավարտը ձեր գլխին լինի, այսինքն մի ընդունեք սխալ մտքեր, վախենալու մտքեր, ձեր միտքը թող պաշտպանված լինի տիրոջմով, ամեն, որովհետև սատանան գործում է մտքերի միջոցով, սկզբից միտք է տալի, միտքը ավելացնում է, եւ դու սկսում ես մտածել, եւ բաց արդեն քո միտքը, փրկության սաղավարտը քո գլխին թող լինի, ասու խոսքի վրա մտածի շատ։ Եվ 5-րդ զենքն էր, եւ 6-րդ զենքը ո՞րն էր, երկսայրի սուրը, ասո խոսքը, որ Աստված դրել է ձեր բերանում, խոսեք ձեր կյանքի վրա, մի լռեք, այն ինչ որ ունեք խոստմունքներ, խոսեք ձեր կյանքի վրա, մի տեղը ծակեց, վայ ես ինչ էր, ինֆարկտ էր, գլուխը ցավաց, վայ ինսուլտ է, սատանան միտքա տալի, ինսուլտ է, արդեն մեծ ես, անոտներդ բարակելա, Էտա ինսուլտի նշաններա, հիշում ես քո հարևանին, բարեկամին, հոպարին, հոպարի կնոջը, ում ասես միտդ բերելու է, ինտերնետից այն ինչ կնոջը, այն մյուսին, հիշում ես, ինսուլտա, հեսա խփելու է, խառնվում ես, վախենում ես, հա էլի, էտա որ կա, մերժի, ասա Հիսուսյանով կապում եմ քեզ, ինսուլտ, դու իմ հետ տեղ չունես, հեռացի, ինֆարկտ, մերժում եմ քեզ, ես չեմ մեռնի, ես կապրեմ, տիրոշ գործերը պիտի պատմեմ, ասո խոսքը Տերը դրել է քո բերանում, որ չլռես, որ խոսես քո վրա, հրճակի քո կյանքի վրա, մեջքս ցավաց, վայ մեջքս չեմ կարողա, Հիսուսյանով կապում եմ քեզ, մեջկացավի պիղծ ոգի, հեռացի ինձանից, մեկ էլ չգիտես խի, մի կես ժամից տեսնում ես էլ չի ցավում, ալարում ես, հրճակես խոսքը, սիրտը ճնշումն է բարձրացել, վայ, վատ եմ, ու սկսում ես հրճակել սատանայի բոլոր կամքը, վատ եմ, ես ինչ վատ եմ ես, շատ վատ եմ, ու գնալով ավելի է վատանում, հինգը խազ բարձրանում, հինգը խազ, կարելի ասել, չէ Տեր, փառքես քո խոցերով, ես բժշկված եմ, կարգավորվի հենց հիմա սրտի այդը ճնշումը, հենց հիմա Հիսուսի անով հրամայում եմ, կարգավորվի, քո տեղը նորմալ սկսի աշխատել, կարող ես ասես, տիրոջ խոցերով դու բժշկված ես, Տերը դրել է քո բերանում զենքը, երկսայրի սուրը, ասո խոսքը, հավատա այդ խոսքին, ասա քո վրա, միտքա գալի, թուրքերը հեսա գալու են, լցվեն երկիրը, սպանեն, բռնաբարեն, մորթեն, քիթը կդրեն, ականջը կդրեն, դա սատանան է, ժողովուրդ ջան,
Տեղություն չի մոտենա իմ բնակարանին։ Կարող ենք ասենք, որովհետև իր հրեշտակներին հրամայել է մեզ համար, որ պահեն նրանց մեր կյանքում, մեր ճանապարներում։ Հրամայել է, մենք հավատում ենք։ Հավատանք եւ ասենք,